marzım hangi çibat? Yok. Այսօր Լոռ մարզի 5 համայնքներում տապալվեցին երկրաբանական ուսումնասիրությունների թույլտվություն ստանալու նպատակով կազմակերպված հանրային լսումները։ Չեխական Lusadjur Ventures Invest ընկերությունը մտադիր է մարզի հանքաձոր կոչվող տարածքում մետաղական հանքանյութ փնտրել, արդյունավետ պաշարներ հայտնաբերելու և պետությունից թույլտվություն ստանալու դեպքում Մարգահովիդ, Վահագնաձոր, Վահագնի, Դեպետ և Եղեգնուտ համայնքներին պատկանող տարածքներում հանքարդյունաբերություն սկսել։ Այսօր եկել էին Լոռի այդ համայնքների բնակիչներին ներկայացնելու իրենց ցանկություններն ու ծրագրերը, բայց հանքարդյունաբերությանը դեմ բնակիչներն ու բնապահպան ակտիվիստները վաղ առավոտից փակեցին գյուղապետարանների մուտքն ընկերության ներկայացուցիչների առաջ ու արգելեցին քննարկում անցկացնել։ Ինչի հավատացնեք մենք չենք կարող հանքի մասին նույնիսկ խոսել 2 կիլոմետրից դենը մոտ 1000 գլուխ անասուն գնում այդ դաշտը մարածում ու գալի եթե այդ հանքը շահագործվեց այդ թունավոր խոտեր գոյանացնու ոչ միտի այս անտառնի բարի տակ то есть գիտեմ են շախտերն են քանդեին ինչ անեք իմ բոլոր հարազատները սաղ մահացել են քարծկերից խեղդում այդ տանդերը արա ինչ եք ուզում Ընկերության ներկայացուցիչները հորդորում էին ներկաներին թույլ տալ իրենց ընդամենը հետախուզել տարածքը, պնդում էին, որ դեռևս հանք բացելու նպատակ չունեն։ Չեխական ընկերության տնօրեն Մհեր Պողոսյանը ներկաներին ասաց, արդյունահանելու դեպքում հանքը շահագործելու են փակ եղանակով։ Բերեք հիմա հետախուզական աշխատանքներ կատարեք։ Չէ։ Եթե պաշարները հաստատվեն, եկամտաբերությունը հաշվում։ Եկամտաբերությունը երբ որ հաշվվի, արդեն կիմանան գործերը որտեղ են սարքել։ Եկել են որ տեղյակ պահենք ազգա բնակչությանը։ Չինա որ հանք եք բացել։ Այո։ Չեք բացել այդ։ Չեք բացում, հետախուզություն են անում։ Հետախուզությունը չի մայքանը։ Որ լավ է լավ անպայման կբացեն։ Բոլոր հանքավայրերը մե առաջ փուլ ասել են հետախուզական, որից հետո չի եղել։ Եթե դու այդ ամեն ինչը չգիտես 2008 թվականից այն բացված հանքերի պատմությունը լավ գիտեմ, լավ չգիտես։ Էսի փակ հանքը, ժողովուրդ այդ լոլոներ են ցավոտ։ Լոլոյա։ Ուրեմն հանքի լավ եւ վատ լինելը կախված է շահագործման եղանակից։ Եթե լավ են շահագործում, Կանադայում էլ հանք կա, Ֆրանսիայում էլ, Գերմանիայում էլ, Ավստրիայում էլ։ Եթե վատ են շահագործում, Աստված մի արած է, դա բոլոր տեղերն է վնասա։ Չեխական ընկերության ներկայացուցիչներից մեկը ծննդով աղթալեցի նախկին իշխանությունների օրոք պաշտոններ զբաղեցրած ու կոռուպցիայի համար դատապարտված Վազգեն Խաչիկյանն է, որ վերջին 3 տարիներին Լոռիում ակտիվ տուրիստական ծրագրեր է իրականացնում։ Այսօր Խաչիկյանը պնդում էր հանքային туриզմն զարգացնելու հարուստ բնություն ունեցող այս տարածքում։ Ըստ նրա туриզմի այս ձևն ավելի մեծ եկամուտներ է բերելու, քան բուն հանքարդյունաբերությունը։ Բացատրեց զբոսաշրջիկները շրջայցեր են անելու հանքախորշերում։ Ախպեր 50 մետրը մեկ հանքա հասկացանք դու էլ այդտեղ փող ունես մեջը։ Մեջը փող չունեմ։ Ես ընդամենը վճարելի աշխատանք եմ կատարում։ Հանքային туриզմ որտեղ եք տեսել։ Հանքային туриզմի չես խոսում։ Դու туриզմի մարդ ես խոսում ես հանքային туриզմ։ Ոչ մի նորմալ պետություն նոր հանք չի բացում։ Դրա հետևանքով գերմանացիները, քո լավ չեխերը, որոնց ներկայացնում ես հիմա այստեղ, եկել են միամիտ հայերին են ուզում քո նման մարդկանց միջոցով համոզեն։ Իսկ դու մի անկյունում խաղում ես էկոտուրիզմ ու ասում ես հանքային туриզմ, որը туриզմի գաղափարախոսության մեջ ոչ մի ձև չի տեղավորվում։ Մյուս գիտես։ Լավ Մեր պարոն Խաչիկյան չեն դինելու։ Դուք մեր իրավունքը գիտենք մենք։ Դուք խորհրդական եք, ձեզ խորհուրդ ենք տալիս, խորհուրդ տալ շուտապույտ ավարտել է ծրագիրը։ Մենք լսեցինք ձեր խորհուրդը։ Բնապահպաններին չհամոզեցին ընկերության ներկայացուցիչների պնդումները, թե հանքը վնասակար չի լինի բնության ու համայնքների համար, եւ որ շահագործման դեպքում հարկերի տեսքով մեծ գումարներ կմտնեն բյուջե, աշխատատեղեր կբացվեն։ Ակտիվիստներն օրինակ են բերում նախկինում բացվածները, բազմաթիվ խոստումներ են տվել, բայց այսօր հանքավայրեր ունեցող համայնքները միայն ապականված բնություն ու սոցիալական մեծ խնդիրներ ունեն, ասաց բնապահպան ակտիվիստ Գոր Հովանիսյանը։ Հաշվի առնենք, թե որ մեր երկրում քանի անգամ են այսպես նորաբաց հանքերը եկել խոստումներով, վերջում էլ ժողովրդին դրել են թունավորված բնության առաջ, Երբ որ մենք մտնում էինք հանք, դուք մեզին դիմավորում եք բնապահպաններ հեռացեք, գյուղացիներն էլ 10000 դրամներ տալիս են հանքերի տերերը։ Անցնում է 10 տարի, 5 տարի, այդ նույն բնապահ այդ գյուղացին, ով 10000 դրամը վերցել է, գալի խնդրում է, ասում է եկեք փրկեք։ Մարգահովիտ գյուղում մի բնակիչ եկել ու հակառակներ պնդում, Ղարաբաղում գործող հանքավայրում էր աշխատում, ամեն ինչ լավ էր, բայց հանքն անցել է ադրբեջանցիներին, ուրախ կլինի, իր գյուղում նոր հանքավայր բացվի, աշխատատեղ լինի։ Մուրացկանություն եմ անում, թող բացանեն աշխատեն, բա, դեն եկել ես, այդ չաշխատողին են գալի ասում, մինը ես աշխատող եմ, դե թող գան ասեն, ես էլ վախելու բան չունեմ։ Ստի փագենենդի փագեն դե կեսն է գնա Ռուսաստան։ Ընկերության ներկայացուցիչների հանրային քննարկում կազմակերպելու նախաձեռնությունը տապալվեց նաև Վահագնաձոր գյուղում։ Այստեղ նրանք արձանագրություն կազմեցին նշելով, ակտիվիստների միջամտության հետևանքով հանրային քննարկումները չկայացան։ Գրեցին ու հեռացան Լոռու մարզից խոստանալով, կվերադառնան նոր փաստերով ու կհամոզեն տեղի բնակիչներին, թե երկրաբանական ուսումնասիրությունները անգամ շահագործումը օգուտ է իրենց։ Հողի հարկ են ստանալու, պետական մուծումներ գնալու իրաց բյուջեն, մարդիկ են աշխատելու, ոսկին ուր եք տանելու, ով է դրա ղեկավարը, ով էլ որ տանի, համայքին ինչ հասնում է, այդ ծախսերը համայքի համար կանի։ Համայքին ոչ մի բանը չի հասնի, չեն էլ տալու։ Տալու են։ Հա, տալու են։ Կենախորոք կտած նոր կտանես։ Այ, ես էլ եմ համաձայն։